Սիրելիներս, այսօր մենք մի փոքր խորասուզվելու ենք Հովանեսի ավետարանի մեջ։ Իրեք այս ավետարանը անձամբ իմ կյանքում հսկայական դեր է խաղացել։ Իմ հոգևոր կյանքի առաջին քայլերը Աստծո խոսքին ծանոթանալու, Հիսուսին ճանաչելու սկսվել է Հովանեսի ավետարանից։ Այս ավետարանով Հիսուսը մի հրաշալի ձևով է անձամբ ինձ բացահայտվել եւ ես գիտեմ ոչ միայն ինձ։ Շատ մարդիկ կան, որ այսօր Տիրոջը պաշտում են, իրենց հոգևոր կյանքը սկսվել է հենց Հովանեսի ավետարանից։ Հիսուսը այս ավետարանում զորավոր ձևով բացահայտվում է որպես Աստված, որպես Աստծո որդի, որպես Տեր, ով արժանի է երկրպագության, փառքի եւ մեծարանքի։ Հովանեսի ավետարանի առաջին իսկ խոսքերը այնքան զորավոր են, շատ հանրահայտ, որ ասում է. Սկզբումն էր բանը, եւ բանն Աստծո մոտ էր, եւ բանն Աստված էր։ Ինչ որ եղավ, նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Սիրելիս, այդ բանը խոսքն է Աստծո, բայց նաեւ անձնավորված Հիսուսի մասին է այստեղ խոսում ավետարանիչը։ Եվ ասում է, որ Հիսուսը, որ Աստծո կատարյալ խոսքն էր, անձնավորված նա սկզբից, ամենասկզբից, ինքը սկիզբ չունի, ինքը Աստծո մոտ էր, հոր մոտ էր, ինքը Աստված էր։ Ամեն։ Եվ ինչ որ եղավ, նրանով եղավ։ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին արարեցին ամեն բան։ Եվ առանց նրա ոչ մի բան չստեղծվեց եւ չարարվեց, սիրելիս։ Դու պատահականություն չես երկրի վրա։ Աստծո ստեղծագործությունն է, սիրելիս։ Եվ Հիսուսը քո արարիչն է եւ քո Տերն է։ Ամեն։ Սա շատ զորավոր է, որովհետև գիտեք այսօր աշխարհում այնքան բաներ կա, որ կասկածներ են ուզում սերմանել, որ իբրև թե Հիսուսը ուղղակի բարի մարդ էր, որ ծնվեց այս երկրի վրա, բարի գործեր արեց, բարոյականություն քարոզեց, եւ դրանով այնուհետև մահացավ եւ գնաց։ Սիրելիս, դա սուտ է, որովհետև Աստծո խոսքը նրանք, ովքեր վկա եղան, տեսան եւ շոշափեցին Հիսուսին, նրա հետ եղան, վկաները եղան նրա հարության, հարությունից հետո տեսան նրան, խոսքը ասում է, Հովանեսը իր թղթերի մեջ ասում է, մենք տեսանք եւ շոշափեցինք նրան։ Եվ հետո կիսվեցին, ինչ որ Աստված արել էր։ Եվ Հովանեսի ավետարանի առաջին խոսքերը զորավոր ասում են, որ սկզբումն էր բանը եւ բանն Աստծո մոտ էր եւ բանն Աստված էր։ Հիսուսը սկզբումն էր, նա ոչ սկիզբ ունի, ոչ վերջ ունի, նա ալֆան է եւ օմեգան է, ամեն։ Եվ նա Աստված էր եւ նա Աստծո մոտ էր։ Հալելույա։ Գիտեք, Հովանեսի ավետարանը, երբ որ մենք նայում ենք, Հիսուսը վկայություն է տալիս իր մասին։ Նա ասում է, որ հայրն է վկայում իր մասին, եւ նաեւ ինքն էլ վկայություն է տալիս իր մասին, եւ այդ վկայությունը ճշմարիտ է։ Ասում է, հայրը խոսում է իմ մասին։ Հիշում եք, որ հայրը ասեց, նա է իմ սիրելի որդին, լսեք նրան։ Իմ հավանությունը նրա վրա է, իմ բարեհաճությունը նրա վրա է։ Հայրը վկայություն տվեց Հիսուսի մասին։ Եվ Հիսուսն էլ վկայում է, եւ այդ վկայությունը ճշմարիտ է։ Եվ ես ուզում եմ, որ մենք նայենք, թե Հովանեսի ավետարանում Հիսուսը ինչ է վկայում հենց ինքը իր մասին։ Մենք քրիստոնյաներ ենք, սիրելիներս, եւ նաեւ դու, երբ որ այսօր նայում ես մեզ հեռուստատեսությամբ, ուղիղ եթերով, դու առաջին անգամ է, որ լսում ես, ուղղակի ուզում ես հասկանաս, այս ինչ քարոզ է, ինչի մասին է։ Այսօրը քեզ համար է, սիրելիս։ Տերը կամենում է, որ դու լսես ու իմանաս ով է Հիսուսը եւ ինչ է արել քեզ համար։ Եվ առաջին բանը, որ Հիսուսը հայտարարում է իր մասին, շատ զորավոր ձևով Հովանեսի ավետարան 14-րդ գլուխ 5-րդ խոսքից, նա բացահայտում է, որ ինքն է ճանապարհը, ինքն է ճշմարտությունը եւ ինքն է կյանքը, եւ միայն իրանով կարող ենք գալ երկնային հոր մոտ։ Եկեք միասին ընթերցենք 5-րդ խոսքից, Հովանեսի ավետարան 14-րդ գլուխ։ Թովմասը նրա 12 աշակերտներից մեկն էր, Հիսուսին ասեց. Տեր, մենք չգիտենք, թե որտեղ ես գնում։ Եվ ինչպես կարող ենք ճանապարհը գիտենալ, որովհետև Հիսուսը վերջին օրերը, երբ որ արդեն մոտեցել էր իր խաչելության, նա անընդհատ ասում էր, որ ես գնում եմ, խոսում էր իր գնալու մասին, բայց ասում էր, որ դուք գիտեք ճանապարհը, դուք կգաք իմ հետևից։ Եվ նրանք ասում էին, Թովմասը հարցնում է, Տեր, այդ ուր ես գնում։ Եվ մենք ո՞նց կիմանանք այդ ճանապարհը։ Մի տեսակ շփոթմունքի մեջ էր, անհանգստության մեջ էր։ Վախենում էր, որ կարող է Հիսուսը իրանց հետ չլինի։ Բայց այդ ուր է գնում, եւ մենք ո՞նց ենք իմանալու այդ ճանապարհը։
Եվ Հիսուսը Թովմասին ասեց. Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ոք չի գալիս հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Նա հայտարարում եւ ասում էր, որ եկել է իմ ժամը, ես իմ միսիան պիտի կատարեմ, ինչ որ պետքա փրկության համար։ Եվ պիտի նորից գնամ հոր մոտ։ Երկնքի արքայություն, որտեղից որ իջել էր։ Նա էր եկել երկնքից։ Ամեն կյանքի հացը, որ եկել էր մարդկանց կյանք տալու համար եւ նորից պիտի գնար հոր մոտ։ Բայց նպատակը որն էր, որ մենակ ինքը չգնար, այլ իր հետևից ճանապարհ բացեր, որպեսզի ամեն հավատացողը նույնպես գար հոր մոտ եւ մտներ երկնքի արքայություն։ Եվ նա ասում է. դուք գիտեք այդ ճանապարհը։ 3 տարի ինձ հետ էիք, քայլում էիք, դուք արդեն ճանաչում եք։ Հիսուսն ասում է. ես եմ այդ ճանապարհը։ Ես գնում եմ հոր մոտ եւ դուք էլ մի օր կգաք, որովհետեւ դուք արդեն գիտեք, որ ես եմ ճանապարհը։ Նա ասում է. ես եմ ճշմարտությունը։ Պիղատոսն էլ հիշում եք Հռոմեացի կուսակալը։ Մինչև նրան խաչելության մատնել է, որ զրուցում էր եւ ասում էր. իսկ ինչ է ճշմարտությունը։ Որն է ճշմարտությունը։ Հիսուսը վկայություն տվեց նորից եւ ասաց. ես եմ ճշմարտությունը։ Սիրելիս, նա ով Հիսուսին ունի իր կյանքի մեջ, նա կարող է վստահ լինի, որ ինքը երբեք չի մոլորվի, նա կարող է վստահ լինել, որ ինքը չի խաբվի, նա կարող է վստահ լինել, որ իր ճանապարհի ավարտը փառավոր է լինելու։ Եվ նա հանդիպելու է ու նրան լինելու է այն, ինչ որ սկզբից նրան ասել է Հիսուսը։ Ամեն, նրան լինի ողջ փառքը։ Այսօր երկրի վրա շատ ճանապարհներ կան։ Այնքան մարդիկ կան, փիլիսոփաներ, կրոնների հիմնադիրներ, տարբեր ուղղությունների ինչ որ ստեղծողներ, որոնք ամեն մեկն էլ ինչ որ ճանապարհ են առաջարկում մարդկանց, իրենց շուրջը համախմբելու, իրենց ուսմունքների շուրջը համախմբելու։ Բայց գիտես, ինչքան ցավալի է, չէ՞ մարդու համար, երբ որ ինքը հանկարծ ինչ որ մի հատ ճանապարհ է ընտրում, ու մտածում է, որ դա այն լավ ճանապարհն է, բարի ճանապարհն է, վերջը լավ է լինելու, ու հանկարծ հասնում է ու տեսնում է, ինքը ոչ մի տեղ է հասել, փակուղի։ Բայց որքան երանությունը, երբ որ դու ընտրում ես այն ճանապարհը, որը ոչ միայն սկզբից է քեզ լավը թվում, այլ վերջն էլ փառավոր է լինում եւ անում է այն ինչը որ քեզ խոստացել է, եւ այդ մի ճանապարհը միայն մեկն է եւ նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Ու Հայրն էլ ու Հիսուսն էլ այդ վկայությունը տվեց եւ ասեց. եթե մեկը կամենում է հոր մոտ գալ, Աստծո մոտ գալ, եւ եթե մեկը կամենում է երկնքի արքայություն մտնել, նա ուրիշ ճանապարհ չունի, բացի Հիսուս Քրիստոսից։ Այսօր աշխարհում փիլիսոփայություններ կան եւ մարդիկ ուզում են տարբեր կրոնները իրար հետ հաշտեցնել, այսպես հանել կրվախնձորը արանքից, այսպես ասած, եւ ասել. դե գիտեք, այո, իսկապես Աստված մեկ է։ Եվ նրան տանող տարբեր ճանապարհներ կան։ Ամեն մի կրոնն էլ մի ճանապարհ է, յուրովի իրար հետ տանում է։ Սիրելիս, ես ուզում եմ հրճակել եւ ասել. ուրիշ ճանապարհներ չկան հոր մոտ տանող։ Կամ մենք հավատում ենք, որ Հիսուսը ճշմարիտ է եւ նրա ասած խոսքը ամեն ընդունելության արժանի, քանի որ նա չէր կարող ստել, եւ եթե հավատում ենք, ուրեմն պիտի կանգնած լինենք սրա, այլ ճանապարհ չկա։ Ոչ մի այլ կրոն, ոչ մի այլ ուսմունք, ոչ մի այլ փիլիսոփայություն նա չի կարող տանել երկնային հոր մոտ։ Դուք ասես, բայց այնքան կրոններ կա, ամեն մեկն էլ ասում են։ Ես ուզում եմ քեզ ասել, ոչ մի կրոնի հիմնադիր իր կյանքը չդրեց իմ ու քեզ համար։ Ոչ մի այլ ճանապարհների այսպես կոչված ստեղծողներ ու հիմնադիրներ, եթե ուզենային էլ չէին կարող քավել մեր մեղքը եւ չէին կարող ճանապարհ բացել դեպի երկինք։ Հիսուսն էր Աստծո անարատ գառը, որ կարող էր այդ զոհը անել, որ կարող էր այդ վարագույրը պատրել, որ կարող էր մի գերազանց ճանապարհ բացել մեզ համար դեպի երկնքի արքայություն։ Եվ նա դա արեց, նա դա հանձն առավ։ Եվ Հիսուսը Հովհաննեսի ավետարանում կարդում ենք շատ տեղեր, ասում է Հայրը, որ ուղարկեց ինձ, Հայրը ուղարկեց Հիսուսին, որ այդ ճանապարհը բացի, որ հենց ինքը լինի այդ ճանապարհը։ Փառք լինի Տիրոջը։ Ու ինչքան լավ է, սիրելիս, որ մենք այսօր հայտնվել է մեզ այդ ճանապարհը, որ մենք հավատացել ենք Քրիստոսին, որ բռնվել ենք նրանից, ու մենք գիտենք, որ ինչպես որ մեր սկիզբը, ինչպես մեր ընթացքը, առավել եւս մեր ավարտը փառավոր կլինի, որովհետեւ կգանք երկնային հոր մոտ, կմտնենք երկնքի արքայություն, որովհետեւ ճանապարհը բաց է մեզ համար։
Հիսուսը հայտարարեց, որ ինքն է Աստծո որդին, ում հայրը ուղարկեց, որ նրանով լինի հավիտենական կյանք, փրկություն եւ լույս։ Նույն Հովանես ավետարանիչը վկայություն է տալիս հենց առաջին գլխում, այն բանից հետո երբ նա հռչակում է, որ Հիսուսն է Աստված, եւ նա սկզբից էր, եւ նա Աստծո մոտ էր, եւ ամեն բան նրանով եղավ, եւ ասում է, որ լույսը հայտնվեց եւ բնակվեց մարդկանց մեջ։ Իհարկե եղան մարդիկ, որ խավարը ավելի սիրեցին, դրա համար չընդունեցին։ Բայց նա լույս էր, եկավ լույս տալու, նա եկավ փրկություն բերելու, հավիտենական կյանք տալու եւ հայրը նրան ուղարկեց, ու ինքը Հիսուսը խոսում է իր մասին, որ ինքը Աստծո որդին է։ Ես կուզենամ, որպեսզի մենք միասին նայենք ուրեմն մի քանի համարներ։ Հովանեսի ավետարան 9-րդ գլուխ 35 խոսքից։ Հիշում եք այն դեպքը, երբ որ Հիսուսը շաբաթ օրեր բժշկեց ի ծնեկույր տղային, երիտասարդին։ Ի ծնեկույր էր։ Շաբաթ օրեր բժշկեց Հիսուսը։ Եվ հետո ամբողջ կրոնական աշխարհը Իսրայելի խառնվեց իրար։ Էլ կանչեցին Ացյան, էլ նախատեցին, էլ հարց ու փորձ արեցին, ով բժշկեց, ոնց բժշկեց, արդյոք դու սուտ չես խոսում, արդյոք ի ծնեկույր ես եղել, ծնողներին կանչեցին, որ վկայություն տան։ Եվ հետո նախատեցին ու դուրս արեցին Ացյանից։ Այս մարդն էլ ինքն էլ չէր հասկանում, իր որ մեղքի համար։ Միթե արժան չէր ուրախանալ մեկի համար, ով ի ծնեկույր էր եւ Աստված նրա աչքերը բացել էր։ Եվ Հիսուսը հետո գտնում է նրան։ Եվ Հիսուսը լսեց, որ նրան դուրս արին եւ նրան գտավ, ինձ այնքան դուր է գալիս, որ Հիսուսը հետո գնաց նրա հետևից։ Հետո գնաց նրա հետևից։ Գտավ նրան եւ ասեց նրան. Դու հավատում ես Աստծո որդուն։ Սիրելիս, այսօրվա այն քարոզը ես այսպես էլ վերնագրել եմ։ Հավատում ես Աստծո որդուն։ Երբ որ դու նայում ես այսօր ուղիղ եթերով, այս հարցը հիմա հնչում է քեզ համար։ Հավատում ես Աստծո որդուն։ Նա պատասխանեց եւ ասեց. Տեր, ով է նա, որ հավատամ նրան։ Հիսուսն էլ նրան ասեց. ահա տեսնում ես նրան եւ քեզ հետ խոսողն էլ հենց ինքն է։ Տեսնում եք, Հիսուսը իր համար վկայություն է տալիս, ես եմ Աստծո որդին։ Հիմա ես խոսում եմ քո հետ եւ քո աչքերը հիմա տեսնում են Աստծո որդուն։ Եվ նա ասեց. հավատում եմ Տեր, եւ երկրպագեց նրան։ Գիտես սիրելիս, ինչ տեղի ունեցավ այստեղ։ Հիսուսը վկայեց իր մասին, որ ինքն է Աստծո որդին։ Այդ բժշկված տղային ասեց. հավատում ես Աստծո որդուն։ Եվ ասեց, որ ինքն է Աստծո որդին, եւ նա էլ ասեց. հավատում եմ Տեր։ Որպես Տեր դիմեց նրան, հասկացավ, որ Տերն է խոսում իր հետ, եւ երկրպագություն արեց նրան։ Հասկանում եք, հрьяաների մեջ երկրպագություն, ինչեւ գետին խոնարհվել երկրպագություն անել կարելի էր միայն Աստծուն։ Երբ որ մարդուն էին երկրպագում, դա նշանակում էր աստվածանարգություն։ Եթե այնտեղ քահանաներ լինեին, իրենց հանդերձները կպատրեին այդ բանը տեսնելով։ Կհամարեին, որ աստվածանարգություն է տեղի ունենում։ Ինչպես կարելի է մարդուն երկրպագել։ Բայց Հիսուսը թույլ է տալիս, որ այդ մարդը իրեն երկրպագություն անի, ասի Տեր ու երկրպագություն անի, որպես Աստծո որդի եւ որպես Աստծո։ Սիրելիներս, Հիսուսը ոչ միայն մեր մեղքը վեր առավ, ինքը հենց Տերն է եւ ինքը հենց Աստված է, ում որ մենք պաշտում ենք եւ ով որ արժանի է, որ մենք նրան երկրպագություն անենք։ Երկինքն ու երկիրը պիտի տեսնեն, որ նրան մենք պաշտում ենք, երկրպագում ենք ու մեծարում ենք որպես Աստծո որդու, ով դրան արժանի է։ Ամեն։ Հալելույա։ Հիսուսը սրանով չավարտեց իր Աստված լինելու մասին վկայությունը։ Հովանես 10-րդ գլուխ 27-րդ խոսքում մենք տեսնում ենք։ Նա հայտարարում եւ ասում է. Իմ գառները իմ ձայնը լսում են, եւ ես ճանաչում եմ նրանց, եւ իմ ետևից գալիս են, եւ ես հավիտենական կյանք եմ տալիս նրանց։ Սիրելիս, ով կարող է հավիտենական կյանք տալ, եթե ոչ Աստված։ Հիսուսը ասում է. ես հավիտենական կյանք եմ տալիս նրանց, եւ նրանք հավիտյան չեն կորչի եւ ոչ ոք չի հափշտակի նրանց իմ ձեռքից։ Ինչ զորավոր է, չէ՞։ Երբ որ դու Հիսուսին կպած ես մնում, ոչ մեկ չի կարող քեզ նրա ձեռքից հափշտակել, հասկանում ես։ Ողջ սատանան իր դիվային զորությամբ չի կարող մեկին խլել Հիսուսի ձեռքից։ Մեզ ընդամենը պետք է մնալ իր կողքը, մնալ իր մեջ։ Ամեն։
Հալելույա։ Դա ամենաապահով տեղն է Աստծո գառների համար։ Իմ հայրը, որ նրանց տվեց ինձ, ամենից մեծ է եւ ոչ ոք չի կարող իմ հոր ձեռքից հափշտակել նրանց։ Ես եւ հայրը մի ենք։ Հասկանում ես այս հայտարարությունը ինչ է ասում Հիսուսը։ Ես եւ հայրը մի ենք։ Մեկ ուրիշ խոսքերով ասած, մենք նույն էությունն ենք։ Նույն էությունն ենք, էութենակից ենք։ Ոչինչ մեզ չի բաժանում, մենք տարբերություն չունենք, ես եւ հայրը։ Հալելույա։ Ես եւ հայրը մի ենք։ Ինչպես որ հայրը Աստված է, այնպես որդին Աստված է, այնպես էլ Սուրբ Հոգին Աստված է։ Եվ գիտեք, որ մենք պաշտում ենք Աստծով Սուրբ երրորդությունը, ոչ թե 3 Աստվածներ, այլ մեկ Աստված, բայց 3 անձերով։ Հայրը, որդին եւ Սուրբ Հոգին։ Ինչ խոսեց եւ վկայություն տվեց Հիսուսը իր մասին։ Մենք շարունակում ենք կարդալ, ծանոթանալ Հովհաննեսի ավետարանից։ Նա հայտարարում է եւ ասում է, որ ինքն է դուռը եւ բարի հովիվը։ Եկեք նայենք Հովհաննեսի ավետարան 10-րդ գլուխ։ Ես խոստացել եի, որ մենք մի քիչ խորասուզվելու ենք Հովհաննեսի ավետարանի մեջ։ Կարդանք Աստծո խոսքը ինչ է խոսում, ամեն։ Մենք քրիստոնյաներ ենք եւ մեզ համար պիտի շատ կարեւոր լինի։ Այս լուրերից եւ աշխարհի ինֆորմացիան հոսքերից շատ ավելի կարեւոր պիտի լինի ինչա Հիսուսը խոսում իր մասին եւ ինչա Հիսուսը սովորեցնում մեզ որպես իր աշակերտներ։ Հովհաննես 10:7 Հիսուսը դարձյալ նրանց ասեց. ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ես եմ գառների դուռը։ Ամենքը, որ ինձանից առաջ եկան, գողեր են եւ ավազակներ։ Եվ ոչխարներն էլ նրանց չլսեցին։ Ես եմ դուռը։ Եթե մեկը ինձանով ներս մտնի, կապրի, կյանք կունենա, եւ կմտնի եւ դուրս կգա, եւ արոտ կգտնի։ Այսինքն գերակուր կունենա։ Գողը չի գալիս, բայց միայն որ գողանա եւ սպանի եւ կործանի։ Ես եկա, որ կյանք ունենան եւ ել ավելի ունենան։ Ես եմ բարի հովիվը, բարի հովիվը իր անձը դնում է գառների համար։ Հիսուսը հայտարարում է եւ ասում է, որ ինքն է դուռը։ Գիտեք, դուռը շատ հետաքրքիր բան է։ Նա ինչ որ ֆունկցիա ունի, նշանակություն ունի։ Երբ որ ինչ որ մի տարածքում ես, սենյակում ես, սրահում ես, ուզում ես դուրս գաս, տեղ պետք է լինի, որով դու դուրս գաս։ Դուռ պետք է լինի, որ կարողանաս դուրս գաս։ Եթե դուռ չլինի, չես կարող դուրս գալ։ Պատկերացնում եք, եթե այս սրահում ենք մենք եւ հանկարծ այս սրահը դուռ չունենար, ինչպես պիտի դուրս գայինք։ Պատկերացրու քեզ մի սրահի մեջ կամ սենյակի մեջ, որտեղ տարբեր դռներ կան։ Եվ դու մոտենում ես մի դռանը եւ ուզում ես դուրս գաս, բացում ես եւ այնտեղ մութ է եւ խավար է եւ ճանապարհ չես տեսնում։ Գնում ես մեկ ուրիշ դուռ, բացում ես այդ մի դուռը, էլի տեսնում ես այնտեղ փակուղի է։ Ոչ լույս կա, ոչ ճանապարհ կա։ Ու հանկարծ այդ ձայնը հնչում է. Ես եմ դուռը, որ ինձանով մտնես, լույս կգտնես, ինձանով մտնես, արոտ կգտնես։ Ու պատկերացնում ես, հանկարծ դու գտնում ես այդ դուռը։ Բացում ես այդ սենյակից ու տեսնում ես լուսավոր այդ ճանապարհը, որ կարող ես դուրս գալ, որտեղ կա ուրախություն, որտեղ կա հույս, որը չի անցնում, ուրախություն, որը չի սպառվում, ամեն։ Դու տեսնում ես այնտեղ Աստծո ներկայությունը քո կյանքում։ Եվ այդ դուռը Հիսուսը ասում է, որ ինքն է։ Ամեն մեկիս համար սիրելիս կա այդ դուռը, եւ Հիսուս Քրիստոսն է նա։ Այս աշխարհում ամենաանհույս վիճակում գտնվող մարդը, որ մտածում է արդյոք իմ կյանքի համար հույս կլինի։ Արդյոք ես Աստծո բարությանը կարող եմ արժանանալ։ Արդյոք երկնքի արքայություն ես կարող եմ մտնել։ Արդյոք հավիտենական կյանքը կարող եմ ժառանգել։ Հիսուսը ամեն բան արել է եւ իր մասին վկայություն է տալիս, որ ես եմ դուռը, ինձանով մտնողը եւ դուրս եկողը նա արոտ կգտնի։ Եվ հետաքրքիր մի բան էլ է Հիսուսը ասում։ Նա ասում է ես եմ բարի հովիվը, որ իմ անձը դնում եմ գառների համար։ Սիրելիս, ոչ մեկ իր անձը չդրեց մարդկանց համար, բայց Հիսուսը դրեց։ Ու ինքը հոգ է տանում իր գառներին։ Ինքը բարի հովիվն է։ Հիշում եք 23 Սաղմոսը բարի հովիվի մասին, ինչ է նա անում։ Տերն է իմ հովիվը, եւ ես կարոտություն չեմ ունենա։ Ինչ է նա անում։ Նա ինձ տանում է խոտավետ տեղերը, ամեն, եւ դեպի պարզ ջրերը, եւ իմ անձին հանգստությունն է տալիս։ Տերը ինձ առաջնորդում է արդարության շավիղներում։
թեև մահվան շուքի ձորով էլ անցնեմ, չար բանից չեմ վախենա, որովհետև Տեր քո ցուպը եւ քո գավազանը նրանք մխիթարում են ինձ։ Ինչքան զորավոր է, Հիսուսի մասին է խոսում, սիրելիս։ Հիսուսը բարի հովիվն է։ Եվ ես ուզում եմ, որ դու իմանաս, եթե դու քո կյանքը տվել ես նրան, եթե դու Աստծո գառներից մեկն ես, վստահ եղիր, որ դու ունես բարի հովիվ։ Մենք բոլորս ունենք, որը որ մեզ պահպանում է, որը որ մեզ պաշտպանում է, որը որ մեզ տանում է դեպի խոտավետ տեղերը, ամեն, մեր անձին հանգստություն է տալիս։ Թեկուզ այս երկրի վրա նեղության ձորով էլ անցնես, իմացիր, որ նրա ցուպը եւ նրա գավազանը քեզ հետ են, դրանք կմխիթարեն եւ քեզ դուրս կհանեն այնտեղից։ Աստված միշտ ելք ունի քեզ համար, որովհետեւ նա ճանապարհը եւ նա դուռը։ Որտեղ էլ լինես, դու այնտեղից կարող ես դուրս գալ։ Պինդ բռնվիր Հիսուսից եւ նա քեզ որպես ճշմարիտ ճանապարհ դուրս կհանի։ Ամեն։ Եթե դու մտածում ես քո իրավիճակում ո՞նց անեմ, չեմ հասկանում, իմ խորհուրդը մնա Հիսուսի մեջ։ Բռնվիր Հիսուսից, դիմիր նրան եւ նա որպես ճշմարիտ ճանապարհ քեզ դուրս կհանի։ Մենք շարունակում ենք տեսնել Հովհաննեսի ավետարանում Հիսուսը ինչ է վկայում իր մասին։ Նա նաև հայտարարեց եւ ասեց, որ ինքն է հարությունը եւ ինքն է կյանքի հացը։ Եկեք միասին նայենք Հովհաննեսի ավետարան 11-րդ գլուխ 25 խոսքը։ Գիտեք, այստեղ մի իրավիճակ էր, սա այն դրվագն է նկարագրում, երբ որ Ղազարոսը մահացել էր Մարիամի եւ Մարթայի եղբայրը։ Եվ այս ընտանիքը Հիսուսի շատ մտերիմ եւ շատ սիրելի ընտանիք էր։ Եվ նրան ասել էին, որ Ղազարոսը հիվանդ է եւ շուտ կանչել էին, որ նա գա աղոթի, որտեղ տեսել էին Հիսուսի գործերը, որ աղոթում է եւ հիվանդները բժշկվում են։ Ղազարոսը մահամերձ էր, կանչել են եւ Հիսուսը ավելի ուշ էր եկել եւ նա մահացել էր Ղազարոսը եւ իհարկե այստեղ շատ տխուր էին Մարթան էլ, Մարիամն էլ եւ Հիսուսը այստեղ Մարթայի հետ է խոսում եւ Հիսուսը նրան ասեց հավատում ես, որ հարություն կտամ նրան։ Մարթան էլ ասում էր, Տեր, հավատում եմ, որ հետին օրում հարություն կտաս։ Եվ Հիսուսը պատասխանեց. Ես եմ հարությունը եւ կյանքը։ Ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի։ Եվ ամեն ով որ կենթանի է եւ ինձ հավատում է, հավիտյան չի մեռնի։ Հավատում ես սրան։ Եվ Մարթան ասեց. Այո, Տեր, ես հավատացել եմ, թե դու ես Քրիստոսը Աստծո որդին, որ պետք է աշխարհ գայր։ Այս հարցը այսօր էլ հնչում է ամեն մարդու։ Հավատում ես, որ Հիսուսն է հարությունը եւ կյանքը։ Որ մարդ թեև մեռնի էլ, բայց եթե Քրիստոսով մեռնի, Քրիստոսը լինի նրա Տերը, նա հավիտյան միևնույնն է կապրի։ Սիրելիս, երկրային կյանքով չի ավարտվում կյանքը։ Ինչի համար էր պետք հարությունը, եթե ամեն բան պիտի ավարտվի երկրային կյանքով։ Պողոս առաքյալը Կորինթացիս թղթում խոսելով հարության մասին ասում է, չէ որ մեր հավատքը միայն այս երկրային կյանքի համար չի։ Մենք Հիսուսին Տեր չենք ընդունել եւ չենք հավատում նրան ուղղակի երկրային կյանքը ապրելու համար։ Մենք Հիսուսին ընդունել ենք, որովհետեւ նա է հարությունը եւ կյանքը, որ թեև մեռնենք էլ կապրենք հավիտյան Աստծո մոտ երկնքի արքայությունում։ Եվ սա շատ ավելի կարևոր է, քան երկրային կյանքը։ Համաձայնն ես ինձ հետ։ Մի բանը ժամանակավոր է, բայց մյուսը վերջ չունի։ Ինչքան կարևոր է, որ մենք այդ անվերջի մեջ լինենք, հավիտենականի մեջ լինենք, Աստծո ներկայության մեջ։ Եվ ամեն ով որ կենթանի է եւ ինձ հավատում է, հավիտյան չի մեռնի։ Գիտես կա ֆիզիոլոգիա, կա մարմին, նյութեղեն, մարմին պատյան, որի մեջ մեր անձը, մեր հոգին բնակվում է։ Բայց մենք չէ որ մենակ այս մարմինը չենք։ Աստված հոգի է դրել, մեր ներսի մարդն է իրական մեր մարդը։ Ընդհանրապես սա այն պատյանն է, որը պետք է մեզ այս երկրի վրա ապրելու համար։ Գիտես, իհարկե, ես շատ եմ ցանկանում, այդպիսի ցանկություն ունեմ, որ ես լինեմ այն սերնդի մեջ, որը որ կտեսնի Քրիստոսի երկրորդ գալու հափշտակությունը, այսպես ասած։ Մարդիկ, որոնք ֆիզիկապես էլ մահ չեն ապրի։ Դե դա իմ ցանկությունն է։ Իհարկե Տերը գիտի։ Մենք մեր ցանկությունները այնպես չի որ պարտադրում ենք Աստծուն, բայց բաներ կա որ կուզենայինք։ Այո, կուզենայի որ
Լինենք այն սերնդի մեջ, որ Տերը գար իր եկեղեցու հետևից եւ մենք երկրի վրա լինենք։ Թեև ասում է, որ Քրիստոսով ննջեցյալներից առաջ չեն կանցնի։ Նրանք հարություն կառնեն, փառքի մարմին կընդունեն եւ հետո բոլորիս իրար հետ ինքը իր եկեղեցին կհամբարձի երկինք։ Բայց գիտես, եթե մինչև Տերը չգա ու ինչ որ մեկը Քրիստոսով ննջի, հույս կա հավիտենական ամեն մեկիս համար, սիրելիս, որ հարությունը, որ Հիսուսն է, ու նա մեր Տերն է, ու նա մեր մեջը, նա պիտի կենթանացնի եւ հավիտյան մեզ ապականություն պիտի տեսնել չտա։ Այս այն բանն է, որ Հիսուսը խոստացել է, եւ նա ճշմարիտ է։ Եվ եթե նա մի բան ասել է, ուրեմն ինքը դրա հետևում կանգնած է։ Ամեն։ Եվ ինքը իր կյանքով էլ վկայեց, որ ինքը հարությունն է, որովհետև գերեզմանը նրան չկարողացավ պահել, որովհետև խոսքը ասում է. ով մահ, ուր է քո խայթոցը, եւ ով գերեզման, ուր է քո հաղթանակը, որովհետև եւ մահը եւ գերեզմանը պարտվեցին երրորդ օրը, որովհետև Տերը հարություն առավ մեռելներից, հալելույա, եւ հայտնվեց շատերին եւ ցույց տվեց ճանապարհը, որ ամեն հավատացողին նույն բանն է սպասում, սիրելիս։ Նա կարող է հարություն տալ։ Հովհաննես 6-րդ գլուխ 32 խոսքից։ Հիսուսն էլ նրանց ասեց. ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ թե Մովսեսը տվեց ձեզ այն հացը երկնքից, այլ իմ հայրը տալիս է ձեզ երկնքից ճշմարիտ հացը։ Հիշում եք, Եգիպտոսից, երբ որ Իսրայելի ժողովուրդը գերությունից դուրս եկավ, անապատում նրանք կերակուրի կարիք ունեին, եւ Աստված երկնային մանանա էր, ամեն օր երկնքից թափում, եւ նրանք հավաքում էին այդ երկնային մանանան եւ ուտում էին։ Եվ ահա Հիսուսի ժամանակներում ապրող հրեաները, իհարկե իրանք գիտեին այդ բոլոր հրաշքները, եւ երբ որ Հիսուսը խոսեց երկնքից իջնող հացի մասին, բոլորն էլ մի պա ուզեցին այդ երկնային մանանայից իրանք էլ ուտեն, որ իրանց հայրերն էին կերել անապատում։ Եվ ասում էին, որ Մովսեսը տվեց, բայց Հիսուսը ասում է, գիտեք, ասում է, ոչ թե Մովսեսը տվեց ձեզ այն հացը երկնքից, այլ իմ հայրը տալիս է ձեզ երկնքից ճշմարիտ հացը, որովհետև Աստծո հացը նա է, որ երկնքից է իջնում եւ որ աշխարհին կյանք է տալիս։ Սիրելիս, այդ մանանան, որ նրանք ուտում էին, դա ընդամենը մեկ օրվա համար էր, որ կշտացնում էր իրանց, բայց դա նրանց հավիտենական կյանք չէր տալիս։ Բայց Հիսուսը այստեղ խոսում է մեկ այլ հացի մասին, որ ասում է իմ հայրը տալիս է եւ երկնքից իջավ այդ հացը, եւ այստեղ վկայում է իր մասին, որ ինքն է կյանքի հացը, որ ով որ ճաշակի իրեն հավիտյան չի սովի։ Եվ շարունակությունը կարդում ենք։ Նրանք էլ ասեցին, Տեր, ամեն ժամանակ տուր մեզ այդ հացը, որ կյանք է տալիս։ Իրանք դեռ երկրայինով են մտածում, դեռ հələ անապատի մանանան են ուզում։ Հիսուսն էլ նրանց ասեց. Ես եմ կյանքի հացը։ Ինձ մոտ եկողը չի սովածանա եւ ինձ հավատացողը երբեք չի ծարավի։ Եվ շարունակությունը, բայց ես ասեցի ձեզ, թե տեսաք էլ ինձ եւ չեք հավատում, այն ամենը, որ հայրը ինձ տալիս է, ինձ մոտ կգա եւ ինձ մոտ եկողին ես դուրս չեմ հանի, որովհետեւ ես իջա երկնքից, որ ոչ թե իմ կամքը անեմ, այլ ինձ ուղարկողի, այսինքն երկնային հոր կամքը կատարեմ։ Սա է ինձ ուղարկող հոր կամքը, որ այն ամենը, որ նա ինձ տվեց, նրանից չկորցնեմ, այլ հետին օրում, այսինքն վերջին օրը հարություն տամ նրան։ Եվ սա է ինձ ուղարկողի կամքը, որ ամեն ով որ տեսնի որդուն եւ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա եւ ես հետին օրումը հարություն կտամ նրան։ Հիսուսը խոսում է երկնային հոր կամքի մասին, որ ով որ հավատա Աստծո որդուն, նա նրան կյանք կտա եւ վերջին օրում էլ հարություն կտա նրան մեռելներից։ Սիրելիս, Հիսուսն է մեր կյանքի հացը։ Մենք ուրիշ ոչ մի բանի մեջ չենք կարող կյանք փնտրել եւ բավականություն փնտրել։ Այսօր մարդիկ ուղակի փնտրտուքների մեջ են։ Այսա ինձ մի բան կտա, այս մի բանը եթե փորձեմ երևի սրա մեջ կգտնեմ։ Մարդիկ գնում են տարբեր բաների մեջ, կախարդությունների ու գուշակությունների մեջ են ընկնում։ Գնում են արևելյան ինչ-որ կրոնների մեջ են ընկնում, ինչ-որ փիլիսոփայությունների մեջ են ընկնում, ինչ-որ էկզոտիկ բաներ են փնտրում, բայց կյանքի հացը երկնքից իջել է։ Եվ նա ուզում է, որ բնակվի ամեն մի մարդու մեջ, որ երբ որ մենք ճաշակենք Հիսուսի, նրա խոսքը, նրա ներկայությունը, կյանք ունենանք մեր մեջ։ Սիրելիներս, եկեք նայենք նաև շատ հետաքրքիր մի քանի բաներ,
Սա այն էր, ինչ որ Հիսուսը Հովհաննեսի ավետարանում վկայում էր իր մասին, թե ով է ինքը։ Բայց եկեք նայենք, տեսնենք, թե նաև Հիսուսը ինչ կարևոր բաներ սովորացրեց եւ ինչ բացահայտեց, որը շատ կարևոր է, որ մենք նույնպես իմանանք։ Առաջինը շատ հետաքրքիր ձևով նա խոսեց վերստին ծնվելու մասին, նորից ծնվելու մասին։ Սա շատ հետաքրքիր է, երբ որ առաջին անգամ մարդը լսում է վերստին ծնունդի մասին, եւս մեկ անգամ ծնվելու մասին, հայտնվում է ընկնում է Նիկոդեմոսի օրը։ Այստեղ գիտեք, որ դրվագն է, Նիկոդեմոսը Իսրայելի մեջ ճանաչված վարդապետ էր, խոսքի գիտակ էր։ Սինեդրիոնի, Իսրայելի կրոնական ժողովի անդամներից մեկն էր, որ 70 անդամ ուներ։ Եվ նրանք էին վճռում ամբողջ Իսրայելի կրոնական հարցերը, նրանք էին վարդապետները, նրանք էին ուսուցիչները, եւ նրանք նույնիսկ Սինեդրիոնը քաղաքական հարցերով էր զբաղվում։ Եվ ահա Նիկոդեմոսը, որ երևելիներից մեկն էր, ու նա լսել էր Հիսուսի քարոզը, տեսել էր նրա ծառայությունը։ Նրա ներսում ինչ-որ բան էր արթնացել եւ նա հասկանում էր, որ սա հերթական ինչ-որ մեկը չի, ինքնահռչակ մեկը չի, որ Աստծուց ուղարկված մեկն է, ուզում էր ճանաչել, Հիսուսին ավելի լսեր, բայց իհարկե վախ ուներ Սինոդրիոնի մյուս անդամներից, որ եթե բացահայտ գնա Հիսուսի մոտ եւ նրա ուսմունքը լսի, նրանք կարող են ժողովից դուրս դնել իրեն։ Եվ ինքը գիշերային աշակերտ եղավ Հիսուսին, եւ նա ահա մի գիշերով գալիս է Հիսուսի մոտ։ Եվ ուզում էր ավելին իմանալ նրանից։ Եվ հենց այստեղ, երբ որ խոսք է գնում հավիտենական կյանքի եւ երկնքի արքայության մասին, Հիսուսը ուրիշ բանի մասին չի խոսում, բայց վերստին ծնվելու մասին է խոսում, սիրելիս։ Եվ ես ուզում եմ, որ մենք միասին կարդանք Հովհաննես 3-րդ գլուխ 3-րդ խոսքից։ Հիսուսը պատասխանեց Նիկոդեմոսին եւ ասեց նրան. Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերստին, այսինքն նորից չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել։ Նիկոդեմոսը նրան ասեց. տեսնում եք ինչ վիճակի մեջ է հայտնվում։ Մարդ ինչպես կարող է ծնվել, որ ծեր է, որովհետև ինքը արդեն իր տարիքը առել էր։ Միթե կարող է երկրորդ անգամ իր մոր արգանդը մտնել եւ ծնվել։ Հիսուսը պատասխանեց. ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, նա չի կարող Աստծո արքայությունը մտնել։ Մարմնից ծնվածը մարմին է եւ հոգուց ծնվածը հոգի է։ Սիրելիներս, մենք բոլորս էլ ինչ որ մի օր լույս աշխարհ ենք եկել եւ մարմնից ենք ծնվել։ Մարդու կամքից ամուսինները կենակցում են եւ հետո զավակ է ծնվում։ Եվ բոլորս ծնվել ենք այդպես։ Մարմնից ծնվել ենք, մարմին ենք, մարմին ունենք, շոշափել կարող ենք։ Բայց Հիսուսը այստեղ սովորացնում է, որ այս մարմինը չի, որ ժառանգելու է երկնքի արքայությունը։ Այստեղ Հիսուսը սովորացնում է, ասում է, եթե մեկը ուզում է երկնքի արքայությունը մտնի եւ հավիտենական կյանք ունենա, նա նորից պիտի ծնվի ջրից եւ հոգուց, Աստծո հոգուց պիտի ծնվի։ Մեր ներսի մարդը հոգին պիտի Աստծո հոգով կենթանանա եւ Աստծո համար կենթանի լինի։ Եվ դա միայն Աստված կարող է անել, սիրելիս։ Ոնց է դա տեղի ունենում։ Այն պահից, երբ որ մեր սրտում հավատքա ծնվում, եւ մենք հավատում ենք, որ Հիսուս Քրիստոսը, Աստծո որդին, նա մահացավ իմ մեղքերի համար, եւ նա երրորդ օրը հարություն առավ ինձ արդարացնելու համար, այդ պահից այդ հավատքով մի գերբնական բան է տեղի ունենում մեր ներսում։ Մենք եւս մեկ անգամ Աստծո հոգուց ծնվում ենք եւ կենթանի հոգի ենք լինում Աստծո առջև։ Սա շատ կարևոր է, սիրելիս, իմանալ սրա մասին։ Եթե դու դեռ Հիսուսին Տեր չես դավանել, սիրելիս, ես ուզում եմ ասել, որ դու կարիք ունես, որ հավատաս, որ նա մահացավ քո մեղքերի համար, եւ կարիք ունես շուրթերով դավանելու, որ նա մեռելներից հարություն առավ քեզ արդարացնելու համար։ Ու այդ ժամանակ դու Աստծո առջև նոր մարդ կլինես եւ նոր արարած կլինես Քրիստոսի մեջ։ Ամեն մի մարմնից ծնված կարիք ունի, որ եւս մեկ անգամ հոգուց ծնվի։ Եվ դա այլ կերպ տեղի չի ունենում, հասկանում ես, դու նորից մարմնից պիտի չծնվես։ Այլ կերպ երկրորդ ծնունդը տեղի չի ունենում, բացի նրանից, որ մենք հավատում ենք, ինչ որ Քրիստոսը արեց խաչի վրա եւ ինչ որ նա հարություն առավ մեռելներից եւ ամեն նրա հավատացողը նորից կծնվի։
Երկրորդ բանը, որ Հիսուսը սովորացրեց, դա հավիտենական կյանքն է։ Նա խոսում է Հովհաննեսի ավետարանում շատ հավիտենական կյանքի մասին։ Մենք արդեն կարդացինք մի համար, որտեղ ասում է ես եմ բարի հովիվը եւ ես եմ հավիտենական կյանք տվողը։ Ամեն։ Եվ եկեք միասին նորից նայենք Հովհաննեսի ավետարան 3-րդ գլուխ, ամենահանրահայտ խոսքերից մեկն է Աստվածաշնչի։ Որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Հիսուսն է խոսում հավիտենական կյանքի մասին։ Եվ ասում է, որ դա Աստծո որդուն հավատալու միջոցով ենք մենք ընդունում։ Որովհետև Աստված իր որդին չուղարկեց աշխարհ, որ աշխարհքին դատի, այլ որ աշխարհքը նրանով փրկվի։ Մենք գիտենք, որ Հիսուսը երկրորդ անգամ գալու է։ Այդպես է թե ոչ։ Մենք մարդիկ ենք, որ հավատում ենք Քրիստոսի երկրորդ գալստյանը։ Երկրորդ գալուստը տարբեր է լինելու, սիրելիս, առաջինից։ Երբ որ նա ծնվեց, եւ մենք նշում ենք Սուրբ Ծնունդը Հիսուսի, երբ որ նա ծնվեց, նա եկավ ոչ թե աշխարհը դատելու համար, նա եկավ աշխարհը փրկելու համար։ Նա եկավ, որպեսի փրկության գործը կատարի, որ ամեն նրան հավատացողը հավիտենական կյանք ունենա։ Երկրորդ գալուստը, սիրելիս, տարբեր է լինելու։ Երկրորդ անգամ, երբ որ նա գա, որպես փառքի արքա, որպես դատավոր, որպես Տեր, Աստված, այո, նա կդատի։ Նա իր գառներին կառանձնացնի այծերից, նա կզատի իրեն հավատացողներին չհավատացողներից, նա կզատի իր հնազանդներին ապստամբներից, հասկանում եք, եւ կդատի որպես դատավոր։ Բայց նա հիմա դեռևս շնորհքի այն ժամանակն է, որ ամեն Հիսուսին հավատացողը, Աստծո որդուն իր կյանքի մեջ ընդունողը հավիտենական կյանք կընդունի եւ ոչ թե դատաստան։ Եվ շարունակությունն ենք մենք կարդում եւ տեսնում, ինչ է Հիսուսը ասում։ Նրան հավատացողը չի դատապարտվի, իսկ չհավատացողը արդեն դատապարտված է, որովհետև չհավատաց Աստծո միածին որդու անվանը։ Ով որ Հիսուսին հավատաց, նրան ընդունեց, ասում է չի դատապարտվի։ Քրիստոս Հիսուսի մեջ մենք ունենք արդարացում։ Քրիստոս Հիսուսի մեջ մենք ունենք հավիտենական կյանք։ Բայց ասում է ինչն է դատապարտությունը, երբ որ մարդը չի հավատում Աստծո որդուն եւ ինչ որ նա արեց։ Եվ սա է դատաստանը, որ լույսը եկավ աշխարհ, եւ Հիսուսն է որ լույսն էր եւ եկավ աշխարհ, եւ մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան թե լույսը։ Ես վստահ եմ, դուք ճանաչում եք մարդկանց, ովքեր որ գիտեն, որ Հիսուսը լույս է, բայց չեն ուզում մոտենալ։ Ճանաչում ես այդպիսի մարդկանց, որ խոսում ես Հիսուսի մասին, նրանք լավ էլ իրանց ներսում վկայություն ունեն, որ Հիսուսը լույս է, բայց չեն համարձակվում մոտենալ Հիսուսին, որովհետև գիտեն, որ իրանց գործերը պիտի այդ լույսի մեջ երևա, եւ պիտի երևա, որ չար գործեր է, եւ իրանք պիտի ընտրության առաջ կանգնեն, կամ պիտի հրաժարվեն իրանց չար գործերից եւ պիտի գան Աստծո լույսի մեջ եւ ապրեն լույսի մեջ, կամ պիտի ընդհանրապես չմոտենան այդ լույսին։ Եվ ամեն մարդ իր ընտրությունը կատարում է։ Եվ երանի նրանց, ովքեր ոչ թե կկարևորեն իրանց չար գործերը, թե այս երկրի վրա մի բան ավել կունենան, մի բանի այսպես ճանապարհով կհասնեն եւ այլն։ Ինչա թե այդ ամեն ինչը երկրի վրա իրանք ունենան, այլ երանի նրանց, որոնք որ կարող են ասել, թեև այս երկրի վրա այս էլ չունենամ, այն էլ չունենամ, արդարությունը, լույսը իմ համար մի քիչ թանկ էլ արժենա, լույսի մեջ քայլելը, բայց ես Հիսուսին ունեմ, ուրեմն ամեն բան ունեմ։ Երանի այդ մարդուն, որ կարող է այսպես անի, որովհետև Հիսուսը կպատվի նրան, հալելույա, որովհետև Տերը արեց ինչ որ ես ունեմ, քոնն է։ Մենք դա կարող ենք ասել, ինչ որ Տերը ունի, մերն է, հալելույա, փառք Աստծուն։ Հիսուսը իրեն պատվողներին պատվում է։ Եվս մի բան սիրելիս, որ չափազանց կարևոր է, որի մասին Հովհաննեսը խոսում է։ Հովհաննես առաջին գլուխ 12-րդ խոսք։ Բայց որոնք որ նրան, այսինքն Հիսուսին ընդունեցին, իշխանություն տվեց նրանց Աստծո որդիներ լինելու, նրանց, որ նրա անվանը հավատում են, որոնք ոչ արյունից եւ ոչ մարմնի կամքից եւ ոչ մարդու կամքից, այլ Աստծուց ծնվեցին։ Այստեղ նորից խոսում է այդ մասին, նրանք, ովքեր որ հավատացին Աստծո որդուն եւ դրանով եւս մեկ անգամ ծնվեցին, ոչ թե
մարմնի կամքից, այլ Աստծուց ծնվեցին, Աստծո հոգուց ծնվեցին, գրված է ինչի է արժանացնում հայրը եւ ինչա տեղի ունենում այդ ժամանակ մեզանից ամեն մեկիս հետ։ Գրված է, որ նրանք շատ կարևոր է։ Իշխանություն տվեց նրանց, իշխանություն Աստծո որդիներ լինելու, ոչ թե ուղղակի կոչվելու։ Մենք դա չենք, բայց ուղղակի կոչվում ենք։ Ասում է Աստծո որդուն ընդունելով, նրան հավատալով մի բան տեղի ունեցավ։ Իշխանություն տրվեց մեզանից ամեն մեկին։ Դուստր թե որդի, տղա, կապ չունի, որ մենք Աստծո զավակներ, Աստծո որդիներ լինենք։ Եվ սա ամենամեծ ստատուսն է, կարգավիճակն է, չգիտեմ, դիրքն է, որ մենք կարող ենք ունենալ Աստծո որդի լինելով։ Պատկերացնում ես ինչ արտոնություն եւ ինչ պատիվ։ Մի ժամանակ օտար էինք Աստծուն, ապստամբներ էինք, հակառակ էինք նրան, ողորմածներ չենք, բայց հիմա Հիսուս Քրիստոսի միջոցով իշխանություն տրվեց Աստծո որդիներ լինելու, որ կարող ենք նաև որդեգրության հոգին էլ, Սուրբ հոգին էլ մեր մեջ ընդունելով կարող ենք երկնային հորը դիմել եւ ասել Աբբա հայր, մեր հարազատ հայր, հալելույա։ Սա ուրիշ հարաբերություն է Աստծո հետ։ Սա ուղղակի միայն Տեր եւ ծառա հարաբերություն չի, թեև նա Տեր է եւ մենք ծառա ենք։ Սա արդեն հայր եւ որդի հարաբերություններն է։ Եվ սա Հիսուսը միայն տվեց մեզ։ Ամեն։ Մենք ինքներս դրան չէինք կարող հասնել։ Նա այդ ճանապարհը բացեց, որ Սուրբ հոգին էլ ընդունենք, որդեգրության հոգին, եւ իշխանություն տվեց մեզ, որ կարող ենք ասել մենք երկնային Աստծո զավակներն ենք եւ ունենք այսպիսի դիրք, հալելույա, եւ փառք լինի նրան դրա համար։ Եվս մի բան, որ Հիսուսը Հովհաննեսի ավետարանում խոսում է։ Ամբողջը չենք կարող այսօր նայել, բայց մի քանի բաներ դեռ ինչ կհասցնենք նայել։ Նա խոսեց Սուրբ Հոգու մասին։ Նա ասեց, որ հայրը պարգև ունի ծարավների համար։ Եվ ով որ ընդունի այդ պարգևը, կենթանի ջրերի գետեր կբխեն նրա ներսից։ Եկեք միասին կարդանք Հովհաննեսի 4-րդ գլուխ 10-րդ խոսքից։ Մենք չենք կարող այսօր խոսել հոր մասին, խոսել որդու մասին եւ չխոսել Սուրբ Հոգու մասին։ Ամեն։ Եվ Հովհաննեսի ավետարանում եւ հոր մասին ավկայություն տրվում եւ որդու մասին եւ Սուրբ Հոգու մասին։ Եվ հիմա մենք լսենք, թե Հիսուսը ինչ է ասում Սուրբ Հոգու մասին։ Գիտեք, սա այն դրվագն է, երբ որ աշակերտները բոլորով, ընդ որում նկատեք, բոլորով գնացել էին կերակուր հայթայթելու։ Այնքան սոված էին, մի հոգի էլ չէր մնացել Հիսուսի կողքը, որ ասեր մի բանով ծառայեմ, Տեր, քեզ քո կողքը լինեմ։ 12 սոված տղամարդկանցով գնացել էին հաց ճարեին, հետո էլ դե շնորհ կանեին Հիսուսին, կբերեին ինքն էլ կուտեր։ Գնացել են եւ Հիսուսը մենակ էր եւ նա մոտենում է մի ջրհորի եւ այնտեղ հանդիպում է սամարացի կնոջ եւ այդ ժամանակ գիտեք, որ հրեաների եւ սամարացիների միջև լավ հարաբերություններ չէին եւ հրեա տղամարդը չէր կարող սամարացի կնոջ հետ զրույցի բռնվեր, բայց Հիսուսը ուղղակի հրեա տղամարդ չէր։ Հիսուսը Տերն է եւ Աստվածը, նա ամեն մեկի հետ կարող է զրույցի բռնվել։ Այդպես է թե ոչ։ Եվ նա մոտեցավ սամարացի կնոջը եւ խոսում է եւ ասեց նրան ջուր տուր ինձ, որ խմեմ։ Եվ իհարկե այստեղ զրույց է ստացվում եւ ուզում եմ 10-րդ խոսքից տեսնենք։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. Եթե Աստծո պարգևը գիտենայր, թե Աստված ինչ պարգև է պատրաստել իրան հավատացողների, եւ գիտենայր թե ով է նա, որ քեզ ասում է, թե տուր ինձ խմել, ապա դու նրանից կխնդրեիր եւ նա կենթանի ջուր կտար քեզ։ Կինը նրան ասեց. Տեր, ախր դու դույլ էլ չունես եւ ջրհորը խորն է, ապա որտեղից ունես կենթանի ջուրը։ Ինչ հետաքրքիր է, չէ՞, Նիկոդեմոսի հետ էլ։ Սա դեռ ուղղակի սովորական սամարացի կին է։ Նա Նիկոդեմոսն էր, վարդապետ, բայց միևնույնն է, Հիսուսը խոսում է հոգևոր բաների մասին, որոնք երկուսն էլ թե այդ կինը թե Նիկոդեմոսը նույն մակարդակի վրա են հայտնվում։ Եթե որդին չհայտնի, եթե որդին հասկանալ չտա մեզ, բաներ կա, սիրելիս, Աստվածաբանն էլ, եկեղեցու ամենասովորական անդամն էլ կլինեն նույն մակարդակի վրա։ Եվ այստեղ կինը ասում է, որտեղից այդ ջուրը դույլ էլ չունես, որտեղից ես հանելու այդ ջուրը, որ ինձ էլ տաս։ Միթե դու ավելի մեծ ես, քան մեր հայր Հակոբը, որ այս հորը տվեց մեզ։ Եվ ինքը սրանից խմեց, եւ նրա որդիքը եւ նրա անասունները։
Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. ամեն այդ ջրից խմողը դարձյալ կծարավի։ Եվ դա այդպես ասի. մենք ամեն օր ջուր ենք խմում եւ ծարավում ենք։ Ամեն անգամ մի լավ խմում ենք ու մեզ թվում է այդ պահին, որ էլ չենք ծարավելու, բայց անցնում է 2 ժամ, չորանում է մեր բերանը եւ մենք նորից ջուր ենք ուզում։ Ինչպես հիմա ես։ Եվ ամեն այդ ջրից խմողը դարձյալ կծարավի, բայց ով որ խմի այն ջրից, որ ես կտամ նրան, նա հավիտյան չի ծարավի։ Այլ այն ջուրը, որ ես կտամ նրան, ջրի աղբյուր կլինի նրանում, նրա ներսում, հենց այդ աղբյուրը կլինի նրա ներսում, որ հավիտենական կյանքի համար կբխի։ Եվ դա կլինի մի աղբյուր, որը ոչ թե դրսից է մենք գնում ենք, այլ մեր ներսից է, եւ նա հավիտենական կյանքի համար է բխում։ Եվ այդ աղբյուրը երբեք չի ցամաքում։ Գիտեք, որ աղբյուրներ կան, որ մոտենում ես, մի օր կարող է լինի, մի օր կարող է չլինի, մի օր ցամաքած լինի։ Բայց Հիսուսի աղբյուրը, որ ասեց կենթանի ջուրը, որ կտամ քեզ, հավիտենական աղբյուր է, որ երբեք չի ցամաքում։ Եվ դա Սուրբ Հոգու մասին էր նա ասում։ Եվ որպեսզի սա ավելի հստակ լինի մեզ, եկեք միասին նայենք նաև Հովհաննեսի ավետարան 7-րդ գլուխ 37 խոսքից։ Կարևոր է քեզ համար լսել ինչ էր Հիսուսը սովորեցնում եւ ինչ էր նա վկայում, ամեն։ Մենք քրիստոնյաներ ենք, մենք քրիստոնեական եկեղեցի ենք եւ մեզ համար սա պետք է կարևոր լինի, մենք ժամանակ առ ժամանակ պիտի արծարծենք եւ բորբոքենք Հիսուսի խոսքերը մեր մեջ։ Եվ տոնի վերջին մեծ օրում Հիսուսը կանգնած էր, բազմության մեջ կանգնած էր, նա 12-ին չէր դիմում միայն, բազմությանն էր դիմում։ Աղաղակեց եւ ասեց, բարձր ձայնով աղաղակեց, որ բոլորը լսեն եւ ասեց. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի։ Ինձ հավատացողը, ինչպես Գիրքն ասում է, նրա փորից կենթանի ջրերի գետեր կբխեն։ Սա ասեց այն հոգու համար, որ ընդունելու էին նրան հավատացողները, որովհետև դեռ Սուրբ Հոգին տրված չէր, որովհետև Հիսուսը դեռ փառավորված չէր։ Հիշում եք Սամարացի կնոջը ասում է, որ իմանայր հայրը Աստված ինչ պարգև ունի եւ ով է քեզ հետ խոսողը։ Եվ այստեղ էլ ասում է. եթե ընդունեք ձեր մեջ կենթանի ջրերի աղբյուր կբխի։ Եվ ասում է, որ նա Սուրբ Հոգու մասին էր ասում։ Եվ դա պիտի տրվեր այն ժամանակ, երբ որ Հիսուսը պիտի փառավորված լիներ, այսինքն խաչի վրա մահացած, երրորդ օրը հարություն առած, հոր աջ կողմը նստած, այո, եւ հետո պետքա Սուրբ Հոգին այդ պարգևը տրվեր ամեն նրանց, ովքեր որ հավատացին Հիսուսին։ Եվ նա գալով բնակվելով մարդկանց մեջ, Հիսուսի հետևորդների մեջ, պիտի հավիտենական կյանքի աղբյուր լինի։ Եվ պետք է այդ ջրերը մեր ներսից բխեն, սիրելիս։ Սա այնքան կարևոր է, որ մենք Սուրբ Հոգուն հրավիրենք մեր կյանքի մեջ, ոչ միայն Հիսուսին Տեր ընդունենք, այլ նաև Սուրբ Հոգուն էլ հրավիրենք մեր կյանքի մեջ, որ նա մեր մեջից բխեցնի հավիտենական կյանքի ջրեր։ Դու նկատել ես, որ լինում է իրավիճակ, ոնց որ ցամաքած լինես, ոնց որ անապատի պես լինես, չոր լինես, ջրի կարիք ունես եւ գնում ես, անցնում ես քո աղոթքի սենյակը ու սկսում ես հոգով աղոթել, ու այդ կենթանի ջրերը, այդ աղբյուրը սկսում է բխել քո ներսում։ Հույս չուներ, հավիտենական հույսը նորից ծնվում է քո մեջ, կոտրված էր, Տերը նորից վերականգնում է։ Անապատ էր, Տիրոջ ջրերը գալիս են նորից քեզ, պարտեզի պես են սարքում։ Ես մտածում եմ, ինչքան խեղճ պիտի լինեինք մենք, եթե Սուրբ Հոգին չգար եւ մեր հետ չբնակվեր։ Եթե Հայրը այդ պարգևը մեզ չուղարկեր։ Ինչքան խեղճ պիտի լինեինք, եթե Հիսուսին ընդունենք, բայց Սուրբ Հոգու միջոցով չկարողանայինք Հիսուսի հետ հաղորդակցություն ունենալ, Աստծո ներկայությունը մեր կյանքում զգալ։ Դրա համար այնքան շնորհակալ պիտի լինենք Սուրբ Հոգուն, երրորդության երրորդ անձը, որ նա հոժարեց, եկավ եւ բնակվեց մեր մեջ, եւ մենք Սուրբ Հոգու տաճար դարձանք, որ նա կարող է խոսել մեզ հետ, որ նա կարող է հուշել մեզ, նա կարող է սովորեցնել մեզ, նա կարող է առաջնորդել մեզ Հիսուսի ճանապարհով։ Նա կարող է կյանքի ջուր տալ մեզ, որ խմենք ու չծարավենք։ Ամեն։ Փառք լինի Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն։ Մի քանի բաներ էլ եւ ավարտենք, սիրելիներս։ Ես կխնդրեմ նվագողը բարձրանա։ Շատ արագ մի քանի բան։ Հիսուսը, սիրելիս,
Խոսում է Հովանեսի ավետարանում այն մասին եւ ասում է. նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ սիրեք իրար։ Եվ սրանից մարդիկ իմանան, որ դուք իմ աշակերտներն եք, երբ որ տեսնեն, որ դուք սիրում եք իրար։ Հալելույա։ Փառք Աստծուն սրա համար։ Հիսուսը խոսում է եւ հետաքրքիր մի բան է ասում։ Ասում է, ով ծառայի իրեն, հայրը նրան կպատվի։ Հովանես 12-րդ գլուխ 26 խոսք։ Եթե մեկը ծառայի ինձ, թող նա իմ ետևից գա, եւ ուր ես եմ, այնտեղ էլ իմ պաշտոնյան կլինի, իմ ծառան կլինի։ Եվ եթե մեկը ծառայի ինձ, հայրը կպատվի նրան։ Ես այսօր ուզում եմ քեզ հարց տալ, սիրես, ու ինձ հարց տալ։ Դու ուզում ես, որ հայրը պատվի քեզ։ Գիտես, Հիսուսը այստեղ ասում է ճանապարհներից մեկը, ոնց է որ հայրը պատվում է մեզ։ Եթե մենք Հիսուսին պատվենք եւ ծառայենք նրան, գտիր ձևը, ինչպես Հիսուսին ծառայես, սիրելիս։ Գտիր։ Խնդրիր Աստծուն, ճանապարհ կբացվի։ Չգիտեմ ինչ ձևով, ամեն մեկս մեր ձևով կարող ենք Աստծուն ծառայել։ Ծառայիր, քո պարգևով, ինչ պարգև ունես, ինչ կարողություն ունես, ինչ հմտություն ունես, ինչ Տիրոջից ունես, ինչ շնորհքներով։ Ծառայիր Հիսուսին։ Պարտադիր չի, ծառաները միայն նրանք չեն, ովքեր այս բեմ են բարձրանում, սիրելիս։ Հիսուսին ծառայողները ամեն տեղ կարող են նրան ծառայել, թե եկեղեցու պատերից ներս, թե նրա պատերից դուրս։ Միայն սրտիդ մեջ թող դրվի, որ ծառայես Հիսուսին եւ հայրը կպատվի քեզ։ Գիտես, ես քեզ կասեմ, մենք բոլորս էլ լինում են իրավիճակներ, որ կարիք ենք զգում, որ հայրը պատիվ տա մեզ։ Այդպես է թե ոչ։ Լինում են չէ դեպքեր, երբ որ մարդը մարդուն պատիվ է տալիս, ու ինչքան լավ է լինում դա։ Շատ լավ է լինում։ Երբ որ դու պատվում ես մի հատ մարդու, հավատացնում եմ քեզ, դա շատ լավ է։ Երբ որ մեկն էլ քեզ է պատվում, էլի շատ լավ է։ Բա որքան ավելի լավ է, երբ որ հայրն է պատվում։ Եվ Հիսուսը ասում է, եթե մեկը ծառայի ինձ, հայրը կպատվի նրան։ Եվ մի ուրիշ տեղ, երբ որ Հիսուսը խոսում էր Մարթա եւ Մարիամի հետ, նա մի բան ասեց. չասեցի քեզ, որ եթե հավատաս Աստծո փառքը կտեսնես։ Ես նորից ուզում եմ հարցնել, սիրելիս, չեմ սխալվի, եթե ասեմ, որ դու մարդ ես, որ ուզում ես Աստծո փառքը տեսնես քո կյանքում։ Բոլորս էլ ուզում ենք։ Այո, Աստծո փառքը նա է, որ մենք ուզում ենք մեր կյանքում տեսնել։ Ու գիտես, Հիսուսը ասում է, որ Աստված ցանկանում է իր փառքը ցույց տալ իրեններին, ովքեր որ Աստծո որդուն հավատացել են։ Եվ այստեղ այս հարցը այսպես են. չասեցի քեզ, որ եթե հավատաս, Աստծո փառքը կտեսնես։ Սիրելի իմ քույր, իմ եղբայր, եթե դու անցնում ես կյանքիդ ինչ որ իրավիճակներով, ինչ որ հանգամանքներով, եւ դու կարիք ունես, որ Աստծո փառքը քո կյանքում երևա, հավատա Տիրոջը, հավատա ինչ որ նա խոսել է, հավատա ինչ որ նա կարող է անել, հավատա եւ պին բռնվիր քո հավատքի դավանությունից։ Եվ գիտես, մի օր Տերը իր փառքը կհայտնի քեզ։ Դու կասես, ինչպես կերևա Աստծո փառքը, ոնց կտեսնեմ ես այդ փառքը, դա ոնց է շոշափվում, դա զգալու բան է։ Ես քեզ կասեմ, երբ որ Աստծո գործը կհայտնվի քո կյանքում, նրա փառքը կերևա։ Երբ որ Տերը իր ձեռքը կերկարացնի, եւ մի բանը կփոխի մեկ ուրիշի, վիշտը կփոխի ուրախության։ Երբ որ կոտրվածը կվերականգնի, երբ որ փշրվածը կնորոգի, երբ որ լացողի բերանի մեջ ծիծաղ կդնի, երբ որ ամուլին ծնել կտա, մեր Աստված կարող է այս ամեն բաները անել, սիրելիս։ Երբ որ ծարավին խմել կտա, երբ որ հույս չունեցողի մեջ հավիտենական հույսը նորից կծնվի, երբ որ մեկը, ով որ հրաշքի կարիք ունի, եւ Տեր իր ձեռքը կերկարացնի ու հրաշք կանի, սիրելիս, քո կյանքում, ամեն հավատացողի կյանքում, Աստծո փառքը կերևա, սիրելիս։ Հալելույա։ Հիսուսի խոսքերը հնչում են այսօր ինձ ու քեզ համար, չասեցի քեզ, որ եթե հավատաս, Աստծո փառքը քո կյանքում կտեսնես։ Ես կխնդրեմ, որ մենք ոտքի կանգնենք։ Հիսուսը ասեց, եթե սիրեք միմյանց,
Եթե ծառայեք իրար, ինչպես ես ծառայեցի ձեր ոտքերը լվանալով, դա խորհրդապատկեր էր սիրելիս։ Եթե սիրեք իրար, եթե ծառայեք միմյանց, եթե իմ խոսքը բնակվի ձեր մեջ եւ դուք պահեք իմ պատվիրանները, գիտեք ինչ ասեց, ես կգամ եւ բնակություն կհաստատեմ ձեր մեջ եւ ինձ կհայտնեմ ձեզ։ Սիրելիս, մենք կարիք ունենք, որ Հիսուսը հայտնվի մեր կյանքում, Հիսուսը հայտնվի իր գործերով, Հիսուսը հայտնվի իր փառքով, Հիսուսը խոսի մեզ հետ իր հոգու միջոցով, ամեն։ Մենք նրա տաճարն ենք, սիրելիս, դա տեղի կունենա։ Եվ հիմա մենք աղոթք ենք բարձրացնելու Աստծուն։ Աստծո հոգին այստեղ է, սիրելիս։ Աստծո ականջները խոնարհված են իր արդարների աղոթքը լսելու։ Եվ Հիսուսը սովորացրեց, որքան ես գիտեմ, ավելի քան որևէ մեկ ուրիշ ավետարանում, Հովհաննեսի ավետարանում է նշվում այն մասին, որ նա ասում էր իմ անունով խնդրեք եւ կտրվի ձեզ։ Շատ անգամներ Հովհաննեսի ավետարանում նա ասում է, մինչև այս չխնդրեցիք, հիմա խնդրեք իմ անունով։ Մեկ ուրիշ տեղ ասում է, եթե լինեք պտղաբեր ճյուղի պես, պտուղ բերեք, եթե իմ խոսքը բնակվի ձեր մեջ եւ դուք իմ մեջ, եթե իմ խոսքը պահեք, իմ անունով խնդրեք երկնային Հորը եւ նա կպատասխանի ձեզ եւ նա կտա ձեզ։ Հալելույա։ Հիսուսը ճանապարհ բացեց, որ մենք դիմենք մեր Հորը երկնային եւ խնդրենք։ Եվ գիտեք, ասում է, ինչի խնդրեք։ Խնդրեք, ասում է, որ երկնային Հայրը տա եւ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Սիրելիս, մեր երկնային Հայրը ուզում է, որ մեր ուրախությունը կատարյալ լինի։ Մեր երկնային Հայրը ուզում է, որ մենք ամեն իրավիճակներում հաղթող դուրս գանք։ Մեր երկնային Հայրը ուզում է, որ իր գործերը մեր կյանքում հայտնվեն եւ նրա փառքը երևա։ Հալելույա։ Հալելույա։ Եկեք ուղակի երկրպագուլով աղոթք անենք մեր Տիրոջը։ Մեր սրտերը բացենք Հիսուսի համար, Սուրբ Հոգու համար։ Դիմենք մեր երկնային Հորը։ Հալելույա։ Հայր, մենք աղոթք ենք բարձրացնում քեզ։ Քո տան մեջ, Տեր, քո ժողովուրդը երկրպագում է քեզ եւ օրհնում է քո Սուրբ անունը։ Եվ մենք Հայր Հիսուսի անունով խնդրում ենք, որ մեր կյանքերի մեջ, Տեր, հայտնվի քո գործերը, քո ձեռքը շարժվի, Տեր։ Ամեն քեզ սպասող եւ քո անունին հավատացող Հիսուս, թող որ տեսնի քո հրաշքները, Տեր, քո նշանները, քո փառքը թող երևա, Տեր։ Հայտնվիր յուրաքանչյուրիս, Տեր, մենք քո կարիքն ունենք։ Մենք ուզում ենք, Տեր, տեսնել հաղթանակներ մեր կյանքում։ Մենք ուզում ենք տեսնել քո գործերը, Տեր։ Մենք ուզում ենք տեսնել քո հրաշքները։ Ուզում ենք տեսնել Սուրբ Հոգի, ինչպես է շարժվում եւ գործում մեր կյանքերում, Տեր։ Ուզում ենք, Տեր, հալելույա, ուզում ենք, որ մեր ուրախությունը կատարյալ անես, Տեր։ Ուզում ենք, Տեր, հալելույա, որ մեր մեջ բնակվես ու քեզ հայտնես մեզ, Տեր, որ խոսես մեզ հետ, որ մեզ առաջնորդես, Տեր։ Դու ես կյանքի հացը, Հիսուս, դու ես մեր բարի հովիվը, Տեր, դու ես հարությունը, որ բնակվում ես մեր մեջ, հալելույա։ Դու ես ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը։ Քեզ ենք հուսացած ու քեզ ենք օրհնում երկնքի ու երկրի առջև, հալելույա։ Ողջ փառք ու մեծարանքը քեզ լինի մեր Տեր, հալելույա։ Եվ Տիրոջ ժողովուրդը թող ասի. ամեն, ամեն, փառք Տիրոջը։